rozumiem, że na galucinatne flanki uciane. Bo my stawili hamakaszki czyne, gdzie wajspisy mi czotaru meka znaki był zatyki hamar. Bo my nesęk zatyka. A babolczyne jest szat lawe, szat jeranzali orysz. Կապած Սուրբ Զարգի հետ, եթե կարելի ասել, այսպեսի շատ երջանիկոր դեռ մենք չենք տեսել, եթե մեզ համար դա երջանկություն է, երեխաների համար հեքիաթ է, որովհետև երբ որ զատիկ են, ուրեմն հեքիաթ է, կարծախտում է, օրերը երջանիկ են, բոլորը երջանիկ են, սպասում են, որ նոր խորհրդի, նոր ասացի։ Քրիստոս Հայրենիքներով Վլայի անակնկալը փյունիկցիներին Հիսուս Քրիստոսի սուրբ հարության տոնին, Վլայը միջոցառում էր կազմակերպել փյունիկ հաշմանդամների կենտրոնի սաների համար։ Այսօր կրկին անգամ Վլայի կազմակերպություն անակնկալ մատուցեց մեր երեխաներին հյուրասիրությունով, խաղերով, ուրախ երգերով։ Այսօր երեխաները շատ մեծ հաճույք կստացան միջոցառումից, և Սուրբ Զատիկը իրենց հիշողության մեջ կմնա շատ երկար։ Եվ առաջի անգամ չէ, որ Վլայի կազմակերպություն անակնկալ է մատուցում փյունիկցիներին համակարգչային դասարանով, գեղեցիկ միջոցառումներով, բակային ճամբարներով։ Ես գիտեմ, որ դեռ կան շատ օրեր, շատ գեղեցիկ միջոցառումներ, որ միասին համագործակցության արդյունքում կկարողանանք մի խումբ երեխաներին միջոցառումների ընթացքում համագործակցել։ Քրիկների օրն իսկական տոնի վերածվեց, երբ հյուրընկալվեց ծաղրացում, երկ, պար և ուրախ ժամանակ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Վլայի կազմակերպությանը, որ այսօր մեզ այսպիսի գեղեցիկ և լավ օր պարգևեց։ Մենք ժամանակ անցկացրեցինք շատ լավ ծաղրացուների հետ, բարեցինք, արտասանեցինք, լավ ժամանակ անցկացրեցինք։ Շատ ուրախալի բան էր, երգել, պարել, ուրախանալ, շատ ուրախալի պահ է ինձ համար դա։ Շնորհակալություն ենք հայտնում մեր ծնողների կողմից Վլայի կազմակերպությանը, մեր երեխաներին ուրախացնելու համար, մեր երեխաները ուրախ հաջախում են կազմակերպության համար, որ նրանք միշտ առաջնորդում են մեր երեխաներին ամեն ինչով։ Վլայի թիմը փյունիկցիների հետ նշեց Սուրբ Զատիկը։ Փյունիկ կազմակերպությունում հաշմանդամություն ունեցող և անապահով ընտանիքների փոքրիկներն են։ Վլայի շնորհիվ նրանք գեղեցիկ օր անցկացրեցին, որը կհիշեն ամբողջ կյանքի ընթացքում։